Եվրատեսիլի մեր հայ կատարողի երգը հավանել եք։ Այո։ Շատ լավ էր երգում։ Երգը դուրս եկել է շատ։ Տանը ամբողջ օրը քուրիկս միացնում է, միասին լսում ենք։ Շանսերը մեծ է։ Ես իրականում շատ մեծ հույսեր ունեմ, որ հաղթող կդառնանք։ Ինքը երազա, տեսել եք, շատ օրիգինալ ու հետաքրքիր էր ու դուրս շատ եկավ։ Բարի օր, սիրելի ընկերներ, սա Life Armenia-ի YouTube-ն ալիքն է, եւ ձեզ հետ եմ ես, Ռաֆի Գալստյանս։ Մինչ մեր վիդեոին անցնելը նախ սխմում ենք զանգակի նշանը, որ բաց չթողնենք ոչ մի վիդեո, քանի որ մեր վիդեոների մեջ երբեմն դուք կարող եք նաև տեսնել խաղարկություններ հետաքրքիր, ինչ որ միգուցե դրաման միգուցե նվերների տեսքով, ինչևէ, նաև գնացում ենք մեր YouTube-յան, Facebook-յան, Instagram-յան, TikTok-յան, Telegram-յան մեր բոլոր էջերին, որպեսզի էլի վերջիվերջո հետևենք մեր էջին։ Մենք այսօր կատարելու ենք մի հետաքրքիր հարցում պատահական մարդկանց հետ Եվրատեսիլի թեմայով։ Կհասկանանք, հիմնականում երիտասարդությունը կարծում եմ, ինչ կարծիք ունեն մեր Եվրատեսիլի հայ մասնակցի մասին, նրա երգի մասին եւ վերջիվերջո ինչ բանեմախտանքներ կմաղթեն նրան։ Գնացինք, բայց մինչեւ մեր գնալը դուք կոմենտներում, մեկնաբանություններում գրում եք ձեր կարծիքը երգի մասին եւ ձեր բանեմախտանքները։ Այ հիմա գնացինք։ Մեր հայ կատարողի երգը Եվրատեսիլում նայել եք։ Հա, շատ լավ էր երգում, ինձ շատ դուր եկավ երգը։ Հավանել եք փաստորեն։ Իսկ ինչ շանսեր ունեն կհաղթենք։ Հայերը։ Եվրատեսիլի մեր հայ կատարողի երգը հավանել եք։ Այո։ Ինչ շանսեր ունենք, ինչ եք կարծում։ Մեծ։ Կհաղթենք, այսինքն։ Երևի։ Մեր Եվրատեսիլին, մեր մասնակցին հայ հետևել եք, երգը հավանել եք։ Այո, շատ։ Իսկ ինչ շանսեր ունենք։ Հուսով եմ Հայաստանը կգրի, քանի որ երգը դուրս եկել է շատ։ Լսել եք։ Այո։ Հավանել եք։ Հա, շատ։ Ինչ կարծիք ունեք, կհաղթենք։ Այսա բարձր հորիզոնական գրավենք։ Հաճախ եք լսում այդ երգը։ Տանը ամբողջ օրը քուրիկս միացնում է, միասին լսում ենք։ Դիմում եք, երգը հավանել եք։ Այո, շատ։ Իսկ ինչ եք կարծում, ինչ շանսեր ունենք։ Դե կարծում եմ շանսերը մեծ է։ Թող տաս հայտնվելու։ Իսկ հաղթելու։ Հաղթելու շանսեր ինձ թվում ունենք։ Լսել եք։ Այո։ Հավանել եք։ Հա, շատ։ Շատ եք լսում։ Շատ, հա։ Ամեն օր գրեթե։ Ամեն օր մի քանի անգամ։ Բայց հիմա ինչի՞ չեք լսում։ Հիմա խոսում ենք այլո։ Լավ, լավ։ Համոզեցիք։ Իսկ ինչ շանսեր ունենք։ Ես իրականում շատ մեծ հույսեր ունեմ, որ հաղթող կդառնանք։ Լսելով մնացած երկների երգերը, իմ կարծիքով կհաղթեն շատ մեծ են։ Օվալ, տղայա աղջիկա։ Չէ, աղջիկա, բրյունետ անուն։ Մականունը։ Անունը ի՞նչ է, բրյունետ կանա։ Բրյունետ, մականունը բեմական։ Հա, ափսոս։ Հա։ Ես հեռուստացի չեմ կարող անուն նայեմ։ Իսկ ինչու՞ իման մախտում եք։ Ինչու՞ իման մախտում եք, լավ մեր մասացին։ Հա, իհարկե, մախտում եմ, որ առաջի տեղը գրավի։ Հավանում եք, սիրում եք։ Հա, շատ։ Ինչ կարծիք եք երգի մասին։ Շատ օրիգինալ երգ է, համել, որ կարծեցի ինչի համար են, ոնց ասեմ, ինչ մտքով են այդ երգը հանել, որ ինքը երազ է, տեսել, դա շատ օրիգինալ ու հետաքրքիր էր ու դուրս շատ եկավ։ Իսկ ինչ կարծիք եք, ինչ սպասելիքներ ունենան Եվրատեսիլից։ Իհարկե հաղթանակի։ Իհարկե հաղթանակ։ Այո։ Բարև ձեզ, Եվրատեսիլին հետևում եք մեր հայ մասնակցին։ Ինչ կարծիքներ ունեք երգի մասին։ Շատ լավ։ Հավանել եք։ Շատ։ Լսում եք հաճախ երգը։ Իսկ ինչ եք կարծում, ինչ առաջընթաց կունենանք, ինչ։ Ինձ թվում է, հա, ուղղակի մի քիչ բարձր նոտաներ ներ պակասում, բայց ինքը սենց էլ է շատ սիրուն երգ։ Երգը լսել եմ, բայց չեմ հետևում։ Իսկ հավանել եք երգը։ Հա, բայց հայերեն մասն եմ լսել։ Իսկ ինչ շանսեր ունենք ասել։ Ոյ, Եվրատեսիլին ընդհանրապես այդ առնում, այնպես չեմ հայտեմում շատ։ Բարև ձեզ, Եվրատեսիլի մեր հայ մասնակցին հետևում եք։ Չէ։ Երկը հավանել եք, լսել եք։ Երկը հա լսել ենք, շատ լավն էր։ Լավ կարծիք եք, այսինքն իսկ ինչ շանսեր ունենք ասել։ Շանսեր ունեմ, երբ ես անգամ կհաղթենք։ Կհաղթենք։ Այո։ Ուշով լցված ենք ամեն դեպքում։ Մերսի։ Слушали нас нашу музыку Евровидения? Евровидение, ну, слышал, да? Ну, как понравилось? Да, классно. Участник Армении. Что еще раз? Участник Армении, песню. Да, да. Понравилось? Да. Все. А что, пожелания какие-нибудь, может быть? Чтобы все было еще лучше и лучше. И чтобы вас слушали больше. Евротесли хай мастаксин хэтэ вумэк. Че. Ерки чек насэл. Че. Да, винч кума ахтэк дон на мастакс. Хахтанак. Иск Евротесли мэр хай мастаксин ерки насэлэк. Айо, шат лэм. Хаванэлэк. Хахтэлуэнк. Хахтэлуэнк. Евротесли мэр хай мастаксин ерки насэлэк. Масам, ми маса. Хаванэлэк. Հավատը չէ։ Իսկ ինչ կմաղթեք։ Հաղթանակ։ Հաղթանակ։